Ятарам CBC FM Нортина Ютуарком на Хосапа Умота Нигер Джамала. Азербайджан нахага Илхам Алиева цавакцине хайтнул Туркия нахага Реджеп Тайип Эрдоганин Еркрашажи базматив Зоири Капакцям цавакцакан огерцум асвуме. Харгели парон нахага Сирели Ехпайр Хорапес вештацацен Кахраман Марашум тэгун ецацев Ехпайракан Туркияи шат варерум згацвас ужег Еркрашажи хайтеванков базматив марткаин Зоири Ева вирадцунери Масин Луриц. Айс Санар Пахин им патрастакамцюнем хайтнум цабирел цанкацац окнуцюн Погубергуцян Капакцям ба Ан Замбием Ева Ադրբեջանի ժողովրդի անունից հիմխորին ցավակցություն եմ հայտնում ձեզ զոհվածներին տանիքների և մերձավորներին Թուրքիայի եղբայրական ժողովրդին մաղթում եմ երկրաշարժի հետևանքների շուտապույտ վերացում տուժածներին ապաքինում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարությամբ Թուրքիայում այսօր առավոտյան տեղի ունեցած ուժեղ երկրաշարժի հետևանքները վերացնելու և որոնողափրկարարական աշխատանքներին աջակցելու նպատակով սկսվել են արտակարգ իրավիճակների նախարարության 370 հոգուց բաղկացած արագ արձագանքման ուժեր Թուրքիայի ուղարկելու նախապատրաստական աշխատանքները։ Մինչդեռ Ադրբեջանը պատրաստում է ուղարկել երկրորդ ինքնաթիռը, որը Թուրքիա կհասցնի Վրաններ, Անկողնային Սպիտակեղեն, Դեղամիջոցներ և առաջին օգնության այլ անհրաժեշտ պարագաների Նաթիր Վայրեշ Կատարի Ադանայո Թանավակայանում։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը ցավակցին հայտնել Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի կապակցությամբ։ Ցավակցական ուղերձում ասվում է. «Խորապես վշտացած ենք Թուրքիայի Կահրամանմարաշ քաղաքում տեղի ունեցած ուժեղ երկրաշարժի հետևանքով մարդկային զոհերի և ավերացությունների մասին լուրից։ Մենք մեր խորին ցավակցություն ենք հայտնում զոհվածների ընտանիքներին և մտերիմներին։ Ադրբեջանը միշտ Թուրքիայի կողքին է»։ Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը զանգահարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուին և ցավակցություն հայտնել Կահրամանմարաշում, Գազիանթեփում և Թուրքիայի հարավային այլ շրջաններում տեղի ունեցած ուժգու երկրաշարժի հետևանքով զոհվածների ընտանիքներին, ինչպես նաև Թուրքիայի կառավարությանն ու թուրք ժողովրդին։ Ջեյհուն Բայրամովը նկատել է, որ Ադրբեջանը միշտ կանգնած է եղբայրական Թուրքիայի կողքին և պատրաստ է ցանկացած ուխնություն ցուցաբերել երկրաշարժի հետևանքների վերացման համար։ Մևլութ Չավուշօղլուին իր երախտագիտությունը հայտնել համար աշխության և աջակցության համար։ Շախաքով անցնող Խանքենդի Լաչին ճանապարհին արդեն 57 օր է շարունակվում է բողոքի ակցիան ընդդեմ Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում օգտակար հանածոների հանքավայրերի ապօրինի շահագործման։ Դեկտեմբերի 12-ին սկսված ակցիայի մասնակիցներին տրամադրվել է քնելու տեղ, ինչպես նաև տաք սնունդ։ Ցորարները օրը սկսել են Ադրբեջանի պետական նոր ներքի կատարման, որին հաջորդել են հայրենասիրական երգեր։ Չնայած սրտաշունչ եղանակին եկու ակտիվիստները չխանգարելով երթևեկությանը երկու ուղղություններով բարձում են պաստառներ և վանկարկում Ադրբեջաներին, ռուսերին և անգլերեն կարգախոսներ։ Ակցիայի մասնակիցների պահանջները մնում են անփոփոխ։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը բուժհաստատություններում այցելել է Թեհրանում Ադրբեջանի դեսպանատան վրա տեղի ունեցած հաբեկության ժամանակ վիրավորված Վասիվ Թաղիևին Մահիր Իմանովին։ Այս մասին հաղորդում է արտաքին քաղաքական գերատեսչության Twitter էջում։ Ջեյհուն Բայրամովը շտապույտ ապակինում է մաղթել դեսպանատան աշխատակիցներին, նշվում է, որ վիրավորների վիճակը գնահատվում է բավարար։ Հայաստանի հետ սահմանները կբացվեն, երբ ապահովեն Ադրբեջանի իրավունքները, ինչպես հաղորդում է ԹՌԹ Հաբերը, այս մասին հայտարարել է Թուրքիայի առևտրի նախարար Մեհմետ Մոշը։ Սահմանների բացման հարցում Ադրբեջանի իրավունքները պետք է ապահովեն։ Սահմանները կարող են բացվել միայն Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմից հետո։ Մեր խնդիրն է պատրաստել տեխնիկական ենթակառուցվածքները, հավելել է նախարարը։ Միջազգային ճանապարհորդների խումբը Լաչինում ծանոթացել է վերականգնման և վերակառուցման աշխատանքների ընթացքին։ Ճանապարհորդները տեղեկացվել են գրեթե 30-ամյա օկուպացիայի ընթացքում Լաչինում հայերի կողմից կատարված ավերացությունների մասին։ Նշվել է, որ Լաչինի շրջանի, ինչպես և մյուս օկուպացված քաղաքներն ու շրջանները ենթարկվել են հայկական վանդալիզմի, ավերվել են բնակելի տները, պատմական շենքերն ու հուշարձանները։ Սակայն տարածքների ազդագրումից հետո ադրբեջանական պետությունը լայնացավ Լաչինի արական աշխատանքները սկսել, որոնք շարունակվում են արագացված տեմպերով այս ընթացքում։ Հասկում ճանապարհորդները ծանոթացել են նաև Լաչինի շրջանում կառուցված տներին։ Դուք լսեցիք CBC FM լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշորնու Թիրակղզում սպասվում է առանց տեղումների եղանակ քամին, հյուսիսարևում Մատյանոթի Ջերմաշյանը գիշերը կկազմի 2-ից 3-ը 7-10 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ։ Օդի Ջերմաշյանը գիշերը կկազմի 1 աստիճան ցրտից մինչև 4 աստիճան տաքություն, 3-ը 7-10 աստիճան։ Լեռներում գիշերը 12-17, 3-ը 0-5 աստիճան ցուրտ։
102.7 FM.